Դե ինչ, բավ հայր, դուք գտնում եք Վահա Գեյմս յութուբյան ալիքում ենք, այսօր խաղում ենք, ասում եմ, էլի ասավ խաղում ենք, չենք խաղում այսօր, այսօր ձեզ ցույց եմ տալու մոդը ինչպես քաշել։ Ուրեմն, սիուն մեջ գնում ենք ստեղ Minecraft մոդ, ախպեր ջան։ Ուրեմն մտնում ենք ներս։ Ուրեմն քաշում ենք մոդ կարտի սկինով։ Ну, սկին դլյա Minecraft։ Ուրեմն ինքը սենց բան ա բերելու, ուրեմն հիմա քաշելուց հետո սեղմում ենք ատկռից։ Էհ, ախպեր ջան, ուրեմն ստեղ կա մոդեր, խոսքի մեքենաների մոդ, ինչ որ ստեղ տան իրերի մոդ, ստեղ կա ինչ որ տանկի, սենց ամեն ինչի մոդ կա, ժողովուրդ ջան, կարտաներ կա, ախպեր ջան։ Ուրեմն ստի տեքստուրաներ կա, если что, ես էս տեքստուրայով եմ խաղում։ Այս սրանով եմ խաղում, ախպեր ջան, если что, դուք տեղել եք, ինչքանով ես եմ տեղյակ, ու Minecraft, չէ, չեք տեղել, էսի հետո կտենաք։ Ուրեմն հիմա մտնում ենք մոդ, ինչ մոդ քաշեմ, ժողովուրդ ջան, որ համ ինձ պետք գա, համ դուք հասկանաք ոնց են քաշում։ Մոդ, ախպեր ջան, չգիտեմ ինչ մոդ քաշեմ, բայց եկեք մի բան որոշենք ու քաշենք։ Խոսքի այս Lucky Block-ի մոդը ես քաշել եմ, էդի անպայման դուք կտենաք, որովհետև այսօր համ է մոդերի վիդեո ա, կարելի ասել։ Լավ, եկեք հենց բան քաշենք, չէ, կարտա քաշենք, որի մեջ դուք կտենաք։ Նույն ձև է քաշվելու ա լուբոյ մոդ, ախպեր ջան, ախպեր ջան, իմ ախպեր։ Ուրեմն, հենց եկեք էս Lucky Sky Block-ը քաշենք։ Էհ, էս ա, ախպեր ջան, էսի, եթե կուզեք, սրա մեջ կարող գոյատևում նկարեմ։ Ուրեմն, տալիս ենք загрузить, էս ստանավիտի հետ մենք գործ չունենք, էդ ինչ որ տեմուից զիբիլ ա։ Ուրեմն, էսի загрузить ենք տալի։ Загрузить-ից հետո տալիս ենք установить, արդեն էս ամենատակի установить-ն ենք տալի, ու ինքը պետքա գցի, բան, Minecraft-ի մեջ։ Էհե, ժողովուրդ ջան, հիմա, քանի որ արդեն գցել ա ինքը Minecraft-ի վրա, մտնում ենք Lucky։ Էհե, քաշի մի հատ ինքը։ Էհե, քանի որ մենք մտանք իրա մեջ, եկեք տենանք ինչեր կա ստեղ, խոսքի, մի առաջինը սունդուկ, բայց մենք էս սրա համար չենք հավաքվել, օրինակ, դդում, լավ, էսի մենք, եթե կուզեք, բան կանենք, էսի կանցնենք մենք, այնտեղ էլ աշխարհ կա, այնտեղ էլ, այնտեղ էլ, այնտեղ, այ, այնտեղ ամենաերկարն ա։ Ուրեմն, հիմա ցույց տամ մոդը միացնելու ձևը։ Ուրեմն ինքը շատ հեշտ ա, ուրեմն դնում ենք ստե творческий, եթե դուք выживание-ով եք ուզելու, выживание կարող անեք, ուրեմն եկեք դնենք плоский мир, որ ոչ մի բան չլինի, հարթ տարածություն լինի։ Ուրեմն, ախպեր ջան, իջնում ենք այստեղից ամենաներքև, սեղմում ենք ամենաներքև набор параметров, ախպեր ջան։ Ուրեմն, TNT-ի մոդ կա ստեղ, հենց հիմա այս պլյուսիկին ենք սեղմում, ինքը միանում ա, էդի հեսա կփորձարկենք, ու ստեղ մեր ռեսուրս պակը չկա, հա, ոնց որ, լավ, էդի հետո ես կմիացնեմ։ Ուրեմն, եկեք այս մոդերը միացնեմ հա մեր ձեռի հետ, իրար հետ տենանք, ուրեմն, ինքնաթիռի մոդն է ձեզ ցույց կտամ, սա էլ, ախպեր ջան, եկեք էս ձեզ ցույց, հա, ստեից հետ ենք միացնի, վախարա։ Ուրեմն, սա էլ ձեզ ցույց կտամ, ընկեր ջան, в общем, ստեղ համարյա ամեն ինչը տել եք ու սա։ Գնացինք, սարքենք միրը։ Էհ, ախպեր ջան, քանի որ մտանք խաղ ու մտնում ենք մեր ինվենտարը, ստեղ տեսնում ենք տարբեր այս ձևի բաներ։ Եկեք մի հատ տենանք սրանք, այ, սրանք իրանի ինչ ա ներկայացնում, խոսքը եկեք սրանք է վերցնենք։ Ոնց հասկացա, պայթույցիկ են, այո, եկեք էսի մի հատ տրաքացնենք, ախպեր ջան։ Սի մի հատ Արա, ինչքան անգամ մոդ կա, ժողովուրդ ջան, ես կքաշեմ։ В общем, եւ դուք հասկացաք մոդը քաշելու ձևը, ախպեր ջան, էսի մոդն ա, իսկ այնտեղ կա Lucky Block-ի ինչ որ բան, էսի գյուղ չենք կարող ուղղակի տրաքացնենք։ Էտա, ժողովուրդ ջան, էսա, ախպեր ջան, եկեք հենց հիմա մի հատ գնանք плоский мир ու ձեզ ցույց տամ արդեն իսկական բաները։ Այնտեղ, չգիտեմ, խոսքի մոդեր էլի, դուք ջոգիք արդեն, ախպեր։ Ժողովուրդ ջան, ասեցի գնանք ինչ-որ плоский мир, բայց էդի вообще մեզ պետք չէ, մեզ պետք էր ինչ-որ սենց բան, ինչ-որ բարձրություն, որ մենք կարենանք դա քանդենք։ Հիմա կասեք ինչով, հեսա ես ձեզ ցույց կտամ, ուր ա էդի, որ ախպեր ջան, իմ ախպեր։ Հրեզ նայեք, բրոնյաներն էլ ա փոխվել, զաժիգալկան, այսինքն կրակայրիչ արդեն ուրիշ ձև ա, ստեղ զենքերի մոդ է կար, որը չգիտեմ ինչի չի միացել, բայց հեսա կմիացնեմ։ Ուրեմն նայեք, ժողովուրդ ջան, դզեցի, բայց այս զենքերը ինչ որ, չգիտեմ, խի չկա, բայց մոտ մի քիչ կեսը կա ավելի շուտ, եկեք հենց հիմա նայեք էս ինչ ա, ախպեր ջան։ Ուրեմն սա կդնենք ստեղ, նայեք, ինքը բուլդոզեր ա, որը հեսա մենք կնստենք ու էսի կքանդենք, նայեք ինքը ոնց ա աշխատում։ Նայեք, ժողովուրդ ջան, մենք սենց քշելով մենք կարանք քանդենք այս խոսքի բլուրը, բայց քանի որ ինքը մի քիչ արագ ա քանդում ու ինքը Minecraft-ը չի հասցնում էս տեքստուրան բացի, դրա համար սենց հնարավոր ա մի քիչ կախի կամ սենց հոպ ընկնում ենք, սենց մտնի բլոկի մեջ, էդի նորմալ ա, նենց որ չանհանգստանաք ու հիմա անցանք մնացած մոդերին, ախպեր ջան։ Նայեք, ժողովուրդ ջան, ստե համարյա ամեն ինչը փոխվել ա, էսի ալմազնի տապորը, չգիտեմ ինչի դառել ա սենց դրուժբա, բայց ինքն քանդում ա ոնց որ սովորական ալմազնի տապորը։ Դաժե ավելի կամաց ա քանդում, ուրեմն սա իբր ուդոչկա ա, բայց ինքը ոնց որ զենք լինի, էդ ես հասկացել եմ, ոնց որ սովորական պիստալետ ունի, ուրեմն սնիժոկը սենց ինչ-որ բան ա, ախպեր ջան։ Ձենը։ Մի վայրկյան։ Զենքի ձեն ա գալիս, ստեղ պատրոններ կան ինչ-որ, չգիտեմ դրանք ինչի համար են, շիտը, շիտի ձևն էլ ա փոխվել, բայց էդի մեզ вообще պետք չի, եթե կուզեք էս ձևով խաղանք, նայեք, ամեն ինչը փոխվել ա, լապատանները ուրիշ ձև, ասենք, խոսքի մատիգան այս ձև ա դառել, թրերը ուրիշ ձև ա։ Եթե կուզեք էս ձևով խաղանք, ուրեմն անպայման կոմենտներում գրեք, էս է սենց ախպեր ջան, ու ստեղ էլ ոչ մի բան ցույց տալու չկա, ախպեր ջան, հաջորդ մոդերը կթողանք հաջորդ սերիայում, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, այսօր էսքանը, այս վիդեոյի տակ հավաքեք ընդամենը 20 լայք։